Հերթական քայլը հանուն կոտայքի ներդրումային համաժողովը համախմբել է պետական ու մասնավոր հատվածի ներկայացուցիչներին։ Ծաղկաձոր, Արզնի, Աղվերան, Գառնի ու Գեղարդ մարզի մասին խոսելիս առաջիններից մեկը զբոսաշրջային գրավչությունն է նշվում։ Ունենք շուրջ 3200 պատմամշակութային հուշարձաններ, 811 միավորով, 2640 պետական սեփականություն համարվող և օտարման ոչ ենթակա պատմության մշակութային անշարժ հուշարձաններ։ Զբոսաշրջությունից բացի մարզի գերակայողություններից է արդյունաբերությունը, որ Հրազդանի Չարենց Ցավանի ու Աբովյանի երբեմնի համբավը վերականգնվի, կառավարությունը պատրաստ է արդյունաբերողների համար ստեղծել մրցակցային պայմաններ։ Արդյունաբերողներին աջակցելիս պետք է համոզված լինենք, որ իսկապես իրականացնում ենք նրանց ինստիտուցիոնալ կարողությունները ուժեղացնելու, հզորացնելու քաղաքականություն և ոչ թե պարզապես նրանց կներեք ես կոպիտ բարի համար նստեցնում ենք աջակցության վրա։ Կառավարությունը գնահատում է բոլոր այն գործարարների ջանքերը, որոնք հետխորհրդային տարիներին պահպանել են գործարաններն ու աշխատատեղերը։ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ պետք է մարզում էլ հիմնվեն ու զարգանան տեխնոլոգիական ձեռնարկություններ, բարձր օգտակար գործողության գործակցով գյուղընկերություններ։ Մեր խնդիրն է, որ ներդրված և ծախսված ամեն դրամի դիմաց ստացվի հնարավորինս շատ արդյունք, սկսած պետական կառավարման համակարգից, շարունակած կրթությունով, տեխնոլոգիաներով, գյուղատնտեսությամբ, արդյունաբերությամբ։ Իրենց խնդիրների, առաջարկների մասին համաժողովի մասնակիցները խոսեցին։ Գործարարներից մեկը նշեց, գյուղատնտեսական բիզնես հիմնելու համար վարկ է փորձել ստանալ մերժելեն, ծնունդով իրանցի են։ Կարծում է, այդ երկրի պատժամիջոցներն են պատճառը։ Վարչապետ Փաշինյանը նշեց, կառավարությունը չի կարող միջամտել մասնավոր բանկի աշխատանքին, բայց կարող է խտրականության դեմ պայքարել։ Մեկ այլ գործարար էլ հայտարարեց, Չինաստան բանկը փոխանցում չի անում Հայաստան, պատճառաբանելով, որ Հայաստանը սահմանակից է Իրանին։ Չինաստանի դեպքում էլ գործում ենք նույն խնդրի հետ, ինչ որ Հայաստանի, որովհետև Չինաստանի կառավարության քաղաքականությունը Իրանի հարցում բոլորովին ուրիշ է, և Չինաստանը ի հեճուկս պատժամիջոցների Իրանից նավթա գնում։ Գործարար համաժողովի ներդրումային 25 ծրագիր է ներկայացված։ Ֆրանսիայում արդեն 12 տարի կոնյակի արտադրամաս հիմնած Հակոբյանները որոշել են վաճառել այն ու գումարը Հրազդանում ներդնել, հիմնել կատնատու կովերի ֆերմա։ Գործարարների հանդեպ փոխված մոտեցումն է նրանց Հայաստան բերել։ Վերջին մի քանի տարիներ բիզնեսմենի կալիբրը բավականին ընկել էր։ Գործարար համաժողովին 10 ձեռնարկություն ներկայացրեց իր հաջողված պատմությունը մյուսներին ոգևորելու համար։ Իսկ ահա դրսում ցուցահանդեսը՝ խնձորի չիր, բնական կոսմետիկա, պտուղ բանջարեղեն, մսամթերք ու ոչ միայն, բոլորն էլ արտադրված են կոտայքում։ Մեր կառավարության դերը այն չէ, և նպատակը, և գործը, և որ մենք փող աշխատենք, մեր նպատակն է, որ դուք փող աշխատեք, և այո, հարստանաք, և հարստացնեք, բայց ոչ թե մեզ, այլ երկիրը, պետությունը, ժողովրդին։ Սա է գործարար համաժողովի գլխավոր ուղերձը, այն հնչեց ևս մեկ անգամ Հայաստանի 7-րդ մարզում։ Գրիգոր Հարությունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։